Ja kun kase. Palmne. Palmne. Tang. Հաճույք է 600-700 դրամ կիլոգրամը։ Կապույտ վառելիքի համար հիմա թանկ են վճարում, բայց ապրում են մշտապես գազ ունենալու սպասումով։ Նշում են Ախուրյան խոշորացված համայնքի երազգավորս բնակավայրի բնակիչները։ Այս հարցով բազմիցս դիմել են պատկան մարմիններին, բայց դեռ խնդիրը լուծում չի գտել։ Խոսք են տվել, ես նայքը կարող եմ ըղնի։ Դա մեր 3 մետրի վրա ան բանը այդ կանգնած է, ծուխը կանգնած է։ Հետո գիտեք ինչ կա, այստեղ ինչ-որ քաղաքականություն է կա, Սամանամեծ գյուղ ենք, Սամանամեծ։ Եթե որ Թուրքիայում այս մոդի գյուղը մի 20 տարի առաջ ատարկը վառել լույս չունեին, հիմա իրան գազ ունի, մենք ատարով։ Իսկ մենք 20-րդ տարի, 21-րդ տարի չենք, երևի 17-18-րդ տարի ապրելակերպ պետք է։ Ձեռնտու է գազից օգտվել է, մեր համայնքը համարյա 60-70%-ով գազից օգտվին, խնդիր չկա։ Այսինքն բնակիչները կողմ են, եթե բնակիչները լրիվ կողմ են։ Երազգավոր սայլ խնդիրներ եւս ունի, բայց առաջնայինը հիմա գազ ունենալն է, նշում է վարչական ղեկավար Ալիք Սիմոնյանը։ Այլ ընտրանքային վառելիքը թանկացել է ու խնդիրներ է առաջանում։ Ինքը վստահ է, եթե համայնքը գազ ունենա, օգտագործողները գյուղի բնակչության մեծամասնությունը կկազմեն։ Քանի որ հիմա էլ լավ գիտեք, վառելիքի խնդիր կա, ասենք թանկացումներն էլ շատ են, բացի այդ գյուղացիները ու ամենաշատը ցանկանում են, որ գազաֆիկացում լինի, առաջնային դտա։ Ամենաշատը մեր գյուղում հաստատ գազը կօգտագործեն, դրանում վստահ եմ։ Վառելիք կա, ասենք այլ ընտրանքը կա, քարածուխը, բայց քարածուխը այսօր էլ ասենք թանկացել է, բերելուց էլ կուտակումները շատ են, լավ գիտեք Լարսի անցակետում կուտակումները շատ են, հնարավոր է արդեն մարդ փող ունենա, բայց չկարողանա ծերբել։ Բնակիչները եւս հաստատում են, իրենք կողմ են գազ ունենալուն, այն մի շարք խնդիրներից կազատի իրենց։ Հարևան Բայանդուր բնակավայրում օրինակը կա եւ բայանդուրցիները գազ ունեն, ինչպես նաեւ Գյումրուց երազգավոր սա այդքան էլ հեռու չէ, ուստի ցանկալի է, որ 21-րդ դարը վերջապես հասնի իրենց գյուղ, նշում են երազգավորցիները։ Դե գյուղացի են, 70 են պայեմ, նրանով օգտվում են վառելիքից ատարող բանով։ Բայց դե գազը շատ ձեռնտու վարիանտ է։ Կեսօրվա դրությամբ վառելան փայտ էինք, պիսի կներ են հանել, որ չեսը կռնա վառես։ Նույն վառելիքի փողը կուտամ գազը, ինչ տարբերություն այդ ցավը տանեմ, ոչ կմունդրվին, ոչ բան կենեմ։ Բայց փեդի ատարի հետ գորսախ ձերու ոտը կեղդ է եղան։ Ալիք Սիմոնյանի խոսքով Ախուրյան խոշորացված համայնքի ղեկավարը տեղյակ է խնդրից։ Համապատասխան քայլեր ձեռնարկվել են, բայց սա մեծ ֆինանսական միջոցներ է պահանջում, որի համար էլ սպասել է պետք։ 35 գյուղ է Ախուրյան համայնքում, շատ գյուղերում չկա գազ, դա նաև պահանջում է ֆինանս։ Մինչ կճարվեն համապատասխան ֆինանսական միջոցները, երազգավորսում կօգտագործվի ավանդական վառելանյութը, բայց եւ հարկ է ընդգծել, թե վառելափայտի, թե քարածքի բարձրացող կները բնակիչներին փակուղու առաջ են կանգնեցնում։ Հրաչ Սահակյան, Խան Հովանեսյան, այսօր